Հարակից ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բաբկեն Թունյան համեցեք։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Պողոսյանը արդեն հանգամանալիս ներկայացրեց նախագծերի փաթեթը, մենք երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու ենք մի փաթեթ, որով Հայաստանում ներդրվելու է ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգ։ Ուզում եմ նշել, միգուցե կրկնվեմ, բայց կարևոր է, որ տեղի ունեցած քննարկումները եւ խորհրդարանական լսումները հենց այնպես չեն անցել եւ հնչած առաջարկների մի զգալի մասը ընդունել ենք, մասնավորապես թե առաջին փուլով հայտարարագիր լրացնելու պարտականություն ունեցող մարդկանց շրջանակն ենք նեղացել, այսինքն ավելի թեթևացրել ենք պատասխանատվության մեխանիզմներն ենք բարելավել, ներդրել ենք նախազգուշացման մեխանիզմ, լուգանքի չափերը նվազեցրել ենք, բայց միևնույն ժամանակ նաև կառավարության մեր գործընկերների հետ պայմանավորվել ենք, որ եթե կլինեն մարդիկ, որոնք նախազգուշացվելուց առաջին անգամ, երկրորդ անգամ տուգանվելուց հետո հետևականորեն չեն լրացնի հայտարարագիրը, այսինքն միտում կլինի իրենց գործողությունների մեջ, մենք պատասխանատվության ավելի խիստ եւ այլ տիպի միջոցներ կմշակենք, որոնք պարտադիր չէ, որ լինեն տուգանքի տեսքով։ Քննարկումների ընթացքում նաեւ առաջարկներ էր եղել, որպեսզի եկամուտներից բացի հայտարարագրվի նաեւ անձանց գույքը կամ ունեցվածքը, եւ այդ առաջարկները երկար վերլուծելուց հետո, դրանց բոլոր դրական ու բացասական կողմերը վերլուծելուց հետո, մենք եկանք այն եզրակացության, որ այս փուլում դա անել պետք չի, որովհետեւ եթե խոսքը վերաբերում է անշարժ գույքին կամ շարժական գույքին, տրանսպորտային միջոցներին, ապա թվայնացման ու տվյալների կամ համակարգերի սինխրոնացման գործընթացին զուգահեռ, միևնույն է, պետական եկամուտների կոմիտեն այդ ամբողջ ինֆորմացիան կարողանալու է ինքնաշխատ կերպով գեներացնել այդ համակարգում, իսկ մնացած ինֆորմացիան ակտիվներ, արժեթղթեր, արվեստի ստեղծագործություններ այս փուլում դեռևս պետք չի ներառել հայտարարագրերի մեջ։ Թերևս այսքանը, եւ ուզում եմ եվս մեկ անգամ հիշեցնել, որ առաջին հայտարարագրերը լրացվելու են 2024 թվականի մայիսին, այսինքն մեկ տարի 4 ամիս հետո, եւ 2026 թվականի մայիսին արդեն Հայաստանի Հանրապետության բոլոր չափահաս քաղաքացիները հայտարարագիր կլրացնեն։ Սա չափազանց կարևոր նախագիծ է, որի մասին երկար ժամանակ խոսվել է։ Այս նախագիծը ընդունելով պետք է նշել, որ հայտարարգրման ինստիտուտը միանգամից չի կայանալու, ընթացքում դեռ կլինեն փոփոխություններ, բարելավումներ, մասնավորապես սոցիալական կրեդիտների համակարգի մասով մենք արդեն եկող տարվա սկզբին ավելի մանրամասն կներկայացնենք, թե հայտարարգրի ներկայացնել դեպքում որոշակի ծախսեր կատարելու դեպքում քաղաքացիները ինչ կարող են ստանալ, և համոզված եմ, որ այս համակարգը թույլ է տալու պետությանը շատ ավելի արդյունավետ սոցիալական, հարկային և այլ քաղաքականություններ մշակել և իրականացնել, այնպես որ կոչ եմ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան, մտքերի փոխանակության համար գրանցում։ Գեորգ Պապոյան, համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա մենք ուշադրություն դարձնենք, եթե նկատեցիք, երկրորդ ընթերցումից առաջ պարոն Պողոսյանը այստեղ ներկայացրեց բազմաթիվ փոփոխություններ, որոնք բոլորը միտված էին ի օգուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, օրինակ հիպոտեկային վարկերի, ոչ միայն եթե մա քաղաքացին օգտվում է հիպոտեկային վարկի այդ հնարավորությունից եւ տոկոսներ հետ է ստանում, ինքը օրինակ նախորդ կարգավորմամբ, առաջին ընթերցմամբ կարգավորմամբ չէր կարող օգտվել, ասենք, կրթության կամ առողջապահության հնարավորությունից, հիմա եթե իր միջոցները բավարարում են, ինքը կարող է նաեւ այդ տարբերակից օգտվել, կամ
նախորդ տարբերակով, ըստ էության, եթե քաղաքացին չէ ներկայացնում ժամանակին իր հայտարարագիրը, ինքը ոչ միայն ուղղանվում էր, այսինքն պատասխանատվության միջոց էր նախատեսվում իր համար, այլ նաև ստիպված էր ելնելու վերջին 4 եռամսյակների հիպոտեկային վարկից ստացած տոկոսադրույքները վերադարձնել։ Այս դրույթը ևս հանվել է, որովհետև բնականաբար, եթե մի այսպես սխախտման համար մեկ պատասխանատվություն է պետք կիրառել։ Եվ այս եւ բազմաթիվ այլ դրական փոփոխություններ են տեղի ունեցել, եւ ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել պարոն Պողոսյանին եւ ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի պատգամավորներին, պարոն Թունյանի գլխավորությամբ եւ մեր մյուս բոլոր ընկերներին, ովքեր շատ ակտիվ են եղել այս վերջին ամիսներին այս քննարկումների ժամանակ։ Ես ինքս մի քանի տարբեր քննարկումների մասնակցել եմ, եւ այդ բոլոր քննարկումների արդյունքում է նաեւ ձևավորվել այս առաջարկները, որոնք այսօր կառավարությունը մեծ պատրաստակամությամբ ընդունել է։ Եվ սա ես դրա մասի խոսում եմ նրա համար, որ հենց ազգային ժողովը այն լավագույն հարթակն է, որտեղ հանրության մեջ կուտակված հարցերը պետք է քննարկվեն եւ այդ հարցերը բարձրացվեն եւ լուծվեն, եւ սա հենց այդ լավագույն դեպքն է, եւ ես մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել հատկապես տնտեսական հանրաժողովի մեր ընկերներին այդ հարթակը կազմակերպելու եւ այդ հարցերը բարձրացնելու ու քննարկելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Պապան, նաեւ ձեզ։ Արթուր Խաչատրյան, համեցեք լրություն դահլիճում։ Ներայնակիցներ, տիկնակ եւ պարոնայք, այս օրենքի մեջ, օրենսդրական փոփոխության մեջ ռիսկեր եմ տեսնում, որոնց մասին կառավարությունը թերևս բացահայտ չի խոսում, բայց այդ ռիսկերը կան։ Մի քանի անգամ փորձ է արվել հարկել խոպանչիներին, այսինքն մարդը եկամուտը ստանում է, ոչ Հայաստանում, գալիս է Հայաստան, իրան հարկում են, այն որ նման կարգավորում աշխարհի ընդհանրին մի երկումն է գործում, որ դու արգես վճարում անկախ տանից, թե որտեղ ես աշխատել, կա, բայց մեծամասնությունը դա չի անում։ Հասկան մեր հայրենակիցները, ովքեր Հայաստանի Հանրապետությունում չեն կարողանում աշխատանք գտնել, ստիպված վերցնում են ձեռքը պանդուխտի ծուպը և գնում են դուրս, այնտեղ աշխատում են, ապրում են մեղմ ասած ոչ բարեկեցիկ կյանքով, կոպեկ-կոպեկ աշխատում են, փողը փոխանցում են ստեղ, հիմա մենք պահանջում ենք, կառավարությունը պահանջում է, որ իրանք հայտարարեն իրենց եկամուտները, այսօր կհայտարարեն, վաղը դրանից կօգտվեն և կհարկեն։ Նմանապես տիկնայք և պարոնայք, դուք ուզում եք հարկել այն մարդկանց, ովքեր ում եկամուտի հիմնական կամ միակ աղբյուրը դրսից եկած տրանսֆերներն են, փոխանցումներն են, այսօր ի՞նչ եք ասում, ասում եք մարդու հորեղբորը, հորեղբայրն ապրում է Ամերիկայում կամ Աստրախանում կամ չգիտեմ էլի որտեղ, փող է փոխանցում, դրա մասին հայտարարագրի, պարզ է չէ, որ դա կառավարությունը չի անում զուտ հետաքրքրասիրությունը բավարարելու համար, դա արվում է մի պարզ նպատակով, վաղ այդ մարդկանց հարկելու համար, այսօր տեղեկություն, վաղը հարկել, և նմանապես բավականին լուրջ մտահոգություն առնվազն առաջացնում է գյուղատնտեսության հարկում, այսքան բոլորը վճարել հայտարարագիր են ներկայացնելու, ներառյալ նրանք, ովքեր չարչարվում, տանջվում օրը 20 ժամ սեզոնին իհարկե, կոպեկներ են աշխատում և էլի պետք է ներկայացնեն իրենց հայտարարագիրը հաջորդ օրը ինչ-որ մի պային հարկվելու պերսպեկտիվայով։ Անխաչատրյան, ավարտվել է ժամը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, համեցեք պարոն Թունյան։ Հարգելի գործընկերներ, լրություն դահլիճում։ Այ, պարոն Խաչատրյան, շնորհակալություն ձեր հարցի համար, որը ինձ հնարավորություն տվեց եւս մեկ անգամ փառատել այն թյուր տեսակետը, որը մեր քաղաքացիների մոտ փորձ էր արվում ձևավորել դեռևս 2018 թվականին, երբ առաջին անգամ սկսեց խոսվել այս համակարգի մասին, խոպանչիներին որևէ մեկը չի հարկելու։ Նախ, եթե մարդը ապրում է Հայաստանում
Եվ իր բարեկամը, որդին, եղբայրը դրսում աշխատում է, եւ իրան գումար է ուղարկում, այդ գումարը հարկման ենթակա չի, որտեղ դա նվիրատվություն է։ Եթե քաղաքացին աշխատում է դրսում եւ Հայաստանի ռեզիդենտ հանդիսանորեն այնտեղ եկամուտ է վաստակում, այսօրվա գործող օրենսդրությամբ ինքը հարկման ենթակա է, բայց մենք մի բան էլ մեղմացրել ենք եւ նշել ենք մեջը, որ ամսական մինչեւ 1 միլիոն դրամ դրսում գեներացվող եկամուտների դեպքում որևէ տեղեկանք, որևէ պատասխանատվություն, որևէ լրացուցիչ հարկային բեռ չի առաջանալու։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ որևէ անձ աշխատում է դրսում եւ ամիսը մինչեւ 2500 դոլար փող է աշխատում ու հայտարարվում է, նա դրա համար ոչինչ չի լրացնում, եթե ուղարկում է իր բարեկամին, իր բարեկամը դրա համար ոչինչ չի վճարում, այսինքն այդ խոպանչիների թեման չկա։ Եվ ինչ վերաբերում է մնացած ռիսկերին, որ ասեցիք ռիսկեր ենք տեսնում, ես շատ ուրախ կլինեի, եթե մեր այս երկու ամիս տևած քննարկումների ընթացքում այդ ռիսկերի մասին խոսեք, պանո Խաչատրյան։ Ես ձեզ որպես տնտեսագետ հարգում եմ ու համոզված եմ, որ եթե դուք մի քիչ մասնակցեիք քննարկումներին, այդ ռիսկերը կամ ձեր համար կչեզոքանային, կամ եթե չչեզոքանային, հնարավորություն կունենային քննարկել, բայց երկրորդ ընթերցման ժամանակ գալ ու խոսել ռիսկերի մասին, այնտեղ որ ձեր նշած ռիսկը գոյություն չունի, չեմ կարծում, որ ամենալավ տարբերակն է, քանի որ սա շատ կարևոր է։ Եվս մեկ անգամ պարոն Սիմոնյան, 10 վայրկյանով մեր քաղաքացիներին ասեմ, եկամուտների հայտարարգրման համակարգով խոպանչիները չեն հարկվելու, իսկ ովքեր դրսից եկամուտներ են ստանում, կլինեն դրսում աշխատողներ շինարարության կամ այլ ոլորտներում, կլինեն Հայաստանում ֆրիլանսով աշխատող ծրագրավորողներ, մինչև 1 միլիոն դրամ եկամուտի դեպքում ստիպված չեն լինի ոչ տեղեկանք ներկայացնել, ոչ էլ դրա համար լրացուցիչ հարկեր վճարել։ Շնորհակալություն։